Ալեքսանդրա Գրիգորյան, 119 կիլոգրամ։ Այս մոտեցումը նրա համար կապահովի արծաթե մեդալ ու հետո հավանաբար ռիսկային քայլ Կամիլա Կոնոտոպին շրջանցելու համար ավելի բարձր քաշեր։ Բայց իհարկե դեռևս երկրորդ մոտեցումը, կենտրոնացումը այստեղ։ Ալեքսանդրան 214 կիլոգրամն էլ կարող է ֆիքսել։ Նա այդ փորձ ունի, այստեղ հրաշալի է աշխատում։ Պահել ու կանգնել, հրաշալի է։ 119 կիլոգրամ, այս պահին նա հրում վարժությունում առաջատար է։